Ողջունում եմ ձեզ։ Ողջույն, պարոն նախարար։ Բանակային զորամիավորում կատարած այցի երկրորդ օրը պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այցելել է զորամասերից մեկի ենթակագու մարտակի նոր կառուցված և շաբաթներ առաջ շահագործման հանձնված մշտական տեղակայման վայր։ Պայմաններին ծանոթանալուց հետո Սուրեն Պապիկյանը զրուցել է սպաների և զինծառայողների հետ, լսել նրանց կարծիքները կատարված աշխատանքի, ստեղծված պայմանների և ընձեռված հնարավորությունների վերաբերյալ։ Անձնակազմը վստահեցրել է, որ նոր վայրը թույլ է տալիս բարձր մակարդակով կազմակերպել ծառայությունը, մարտական պատրաստության ամբողջ ծրագիրը։